Կողմնորոշվենք, էլի, Ադրբեջանի արտգործնախարարների ասածները Հայաստանի ներքաղաքական դաշտում օգտագործելը նորմալ պրակտիկա է, թե չէ, որտեւ եթե պարզվի, որ նորմալ պրակտիկա է, հիմա ես էլ կարող եմ մեջբերել Ադրբեջանի նախկին արտգործնախարարի ասածը, որ ասաց, որ Ադրբեջանը հասկացավ, որ պետք է պատերազմ, որ այսինքն խաղաղ ճանապարհով խնդիրը չի լուծվի եւ պետք է խնդիրը պատերազմով լուծել Ռամբուեի հանդիպումից հետո 2004 թվական, եթե չեմ սխալվում։ Կամ ասեց, որ այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Ալիևի հետ հանդիպման ընթացքում ասել է՝ կներեք, ես պիտի զուգարան գնամ, եւ փախել է։ Բայց ես հո աննորմալ չեմ դա բերեմ մեր ներքաղաքական դաշտում որպես փաստարկ օգտագործեմ, որտեղ այ ես չգիտեմ ինքը ճիշտ է ասում, թե սուտ է ասում, որտեղ այլ երկրի ներկայացուցիչ է, որը այսքան տարի թշնամության մեջ է մեր տեղը։ Ես ինչ բռնեմ իրանց ասածները բերեմ ստեղ որպես փաստարկ ներկայացնեմ։ Եվ Բ նույնիսկ եթե ճիշտ է, կապ չունի, ես ոնց կարող եմ ինչ Ադրբեջանի որևէ պաշտոնյայի ասած օգտագործեմ իմ համաքաղաքացու հետ, նույնիսկ եթե այդ համաքաղաքացին ոչ բառով Ռոբերտ Քոչարյանն է կամ Սերժ Սարգսյանն է։ Այ քեզ բան։